Այսօր կանանց իրավունքների կենտրոնը այս ակցիան կազմակերպել է, ինչպես միշտ եւ կազմակերպում ենք, ընդդեմ ընտանեկան բռնության խորագրով, եւ շատ հետաքրքիր բան ասեմ, որ ակցիայի այսօրվա մեր խորագիրը տղամարդու խոստումը խոստում է, այդ խորագիրն է կրում, որի իմաստը հիմնական նպատակը այն է, որ տղամարդիկ իրենց խոստումը, խոսքը ասեն, ոչ ասեն ընտանեկան բռնությանը եւ կանանց նկատմամբ բռնություններին, եւ այսպես ասած թերթիկների վրա նշելով իրենց այո ոչ տարբերակներով, գցեն մեր արկղի մեջ, եւ այնուհետեւ վերջում, ակցիայի վերջում մենք կհաշվենք այո եւ ոչ տարբերակները, եւ որպես ոչի չկատարման, այսպես ասած, սիմվոլ մենք կվառենք ոչ քվեաթերթիկները, այսպես ասած, որպեսզի այդ դրանք չիրականանան։ Տղամարդկանց իրավունքների պաշտպան չկա։ Որտեղ է ձեր արկղը։ Խնդրեմ, արկղի մոտ եկեք։ Խնդրեմ։